Անես լավ էր խմում թեյ։ Դեռ չեմ խմել, որովհետև դեռ տաք է ու ես պատրաստել եմ տես 2 թեյնիկ, որպեսզի հյուրասիրեմ նաև քեզ ու մեր հյուրերին, ովքեր այսօր ամբողջ Հայաստանում պատրաստվում են կազմակերպել թեյախմություն, այսպես մանրամասները կպատմեն։ Հասա իմ ուզածից, էլի, որովհետև մենք էլ նուրբ մոտեցա հասկացրեցի, որ ես էլ եմ թեյ իբրև ուզում, որովհետև շատ համով թեյ։ Ոյ, շնորհակալ եմ, անչափ շնորհակալ եմ, շատ լավ թեյ է։ Դե թեյիր, որ անցնենք գործի։ Ֆանտաստիկա։ Շատ լավ, պատրաստում ես թեյ։ Շատ լավ, բայց։ Դե ինչ էլի հեռուստայտողներ ներկայացնենք մեր հյուրերին, ովքեր ավելի մանրամասն կպատմեն օրվա կարևորագույն իրադարձության մասին, թեյախմություն ամբողջ Հայաստանում։ Գևորգ Պողոսյանն է մեր տաղավարում, գործարարության աջակցման գրասենյակի ղեկավար, եւ Արեգ Թադևոսյանը, սոցիալական ձեռնարկատիրության փորձագետ։ Ողջունում ենք ձեզ։ Մինչև դուք ներկայացնեք այս գեղեցիկ գաղափարի մասին, իրականացնելու այդ դժվար եմ վստահ եմ ճանապարհի, բայց նաեւ հետաքրքիր նպատակ ունեցող ծրագրի մասին, ես ձեզ թեյ կհյուրասիրեմ։ Շնորհակալություն։ Հուսով ենք շաքարով չեք խմում թեյը։ Ինչ լավ է, որովհետև ես շաքար չէի պատրաստել ձեզ համար։ Իմ կարծիքով առանց շաքարը թեյը ավելի ճիշտ է խմել, որովհետև շաքարը ավելի կփչացնի թե։ Թեյի համ ենք զգում էլի։ Այո, թեև կանաչ թեյի օգտակարության մասին էր Անուշը պատմում քիչ առաջ տեսանյութում, բայց ես սև եմ պատրաստել այսօր ձեզ համար։ Շնորհակալություն։ Այս մեկն էլ ես նստեմ երևի։ Հա, ընտրեմ։ Դե ինչ, Արեգ, թերևս սկսեք դուք որպես փորձագետ։ Մի երկու բառով ասենք միջոցառման մասին, բայց նախքան միջոցառման մասին խոսելը երկու բառով ասեմ ընդհանրապես սոցիալական ձեռնարկատիրության շնորհակալություն։ Պատմությունը ոնց սկսվեց Հայաստանում, երբ որ նոր սկսում ենք մի 7 տարի առաջ այս հարցով զբաղվել, մեզ ասում են դուք հիմար եք, դուք ռոմանտիկ եք, դուք ընդհանրապես ոչ մի բան չեք հասկանում տնտեսագիտությունից, ոչ մի բան չեք հասկանում բիզնեսից, ոչ մի բան չեք հասկանում մարդկային մտածելակերպից, մենք էլ ասում ենք, որ չէ, մի քիչ եւի դուք եք սխալվում։ Ու մենք կապացուցենք ձեզ, բայց այն ժամանակ շատ դժվար է, որովհետև ասենք մենք ներկայացնում ենք օրինակներ, ասենք Բանգլադեշից, Հնդկաստանից, Անգլիայից եւ այլն, մարդիկ ասում են, դե այդ երկրներում եւի պետք է սկսել Անգլիայից։ Երևի թե որտեղ Բանգլադեշն ու մնացած երկրները վանում էին։ Սոցիալական ձեռնարկատիրություն այդ կողմից է աշխարհի սկսել շատ լավ զարգանալ, դրա համար այդ ծայրից էլ սկսել ենք։ Իսկ թեյախմությունը Անգլիայից։ Ու մենք խոստացանք, որ մենք կապացուցենք, որ այս աշխատելու է, այս կոնցեպցիան աշխատելու Հայաստանում, բայց դրա համար մեզ պետք են օրինակներ կենթանի։ Ու դրա համար շատ չարչարվեցինք, իսկապես շատ չարչարվեցինք, որպեսզի ունենանք իսկապես գործող սոցիալական ձեռնարկություններ ու այն խոցելի համայնքներում, ասենք Գեղարքունիքի մարզում, որտեղ գիտեք ինչ բավականին բարդ է իրավիճակը, այլ մարզերում, այն տեղերում, որտեղ դրա կարիքը կա, ու մենք այսօր մեծ հպարտությամբ պետք է ասենք, որ մենակ մեր ծրագրի շրջանակներում 10 սոցիալական ձեռնարկություն հիմնադրվել, բայց բացի դրանից, ասենք, էլի ահագին կազմակերպություններ աշխատել են այդ ոլորտում, ու մենք հիմա վստահությամբ եւ օրինակներով կարող ենք ցույց տալ, որ այս կոնցեպցիան գործում է Հայաստանում, որ այդ ձեռնարկությունները օրինակ կարող ենք այս պահին ուղղակի ներկայացնել հեռուստաեթերում։ Եվ թե ենք խմում, հենց թեյից էլ սկսենք, Սայրի բարիք մեր կազմակերպության ամենասիրելի կազմակերպություններից մեկն է, որ Վարդանի գյուղում է գործում, եւ այդ սոցիալական ձեռնարկությունը շատ Սայրի բարիք է կոչվում, որտեղ այդ իրենց սարում աճող բոլոր վայրի բույսերը կարողացել են դրանց հավաքումը եւ իրացումը կազմակերպել, շատ հետաքրքիր, շատ համեղ եւ շատ որակյալ թեյեր ունեն։ Ու կարողանում են նաև ինչն է կարևորը, որ մենակ իրենց համար դա չեն անում, սոցիալական ձեռնարկատիրության սկզբունքներին հետևելով, իրենց գեներացված շահույթը օգտագործում են համայնքում նոր մշակաբույսերի ներկրմամբ, սկսել են բրոկոլի աճացնել, երբ որ միայն կաղամբ եւ կարտոֆիլ էին այդ աճացնում, սկսել են ինչ-որ չինական կաղամբի տեսակներ, ամեն տարի 2-3 նոր մշակաբույս են մտցնում ու հիմա այդ գյուղի բնակիչները իրենք էլ են սկսել տեսնել, որ ասենք սա աշխատում է, եւ բացի դրանից, բացի այդ հենց գյուղատնտեսական վիճակներից նաև օգնում են իրենց մշակույթի տանը ազգային երգի բարի խումբն են կարողանում աշխատասենյակ։ Իրական սոցիալական ձեռնարկատիրության օրինակ։ Եվ այդպեսի մենք ունենք բազմաթիվ օրինակներ ու շատ ուրախ ենք, որ հիմա այսօր արդեն ոչ մեկը մեզ չի կարող ասել, որ դա չի աշխատում, որտեղ ապացուցված աշխատում է։ Ոչ մեկը չի կարող ասել, որ դա Հայաստանում չի կարողանալ, որտեղ ոչ Երևանում, այլ մարզերում շատ լավ աշխատում են։ Այնպես որ այսօր մենք լրիվ տեղ ունենք կազմակերպելու մեծ ՍՁ թեյախմություն, բոլորս իրար շնորհավորելու ու պատրաստվելու շատ ավելի մեծ հաջողությունների, շատ ավելի մեծ ծածկույթի, շատ ավելի մեծ համայնքային զարգացման, որ մենք կարող ենք տեսնել այս գործիքի միջոցով։ Գևորգ, շատ լավ է ամեն ինչ, շատ հետաքրքիր է ամեն ինչ։ Այդ ամեն ինչը դուք նստում եք
թե լցնում եք, մի հատ թեյի շուրջ նստում խոսում եք ու արդեն Մարտունիում կամ Գեորգունիքի մարզի ինչ-որ մի քաղաքներում արդեն թեյի շնորհիվ թեյի շուրջ հավաքվեցիք ու բրոկոլին արդեն սկսում աճեցնել։ Հետո ինչ ծրագրեր կան, ինչ պետք է արվի հետո, ինչն է։ Դա ընդհանրապես օրինակներից մեկն է, սոցիալական ձեռնարկատիրության կամ բազում օրինակներ, ինչպես մեր հիմա այս բաժակները բռնել ենք մեր ձեռք, սրանք տպագրվել են հենց սոցիալական ձեռնարկատիրության կողմից։ Այսօր թեյախմությունը, որ իրականացվելու է Հայաստանի բոլոր խոշոր քաղաքներում, անգամ ամեն քաղաքում 1 կամ 2 կամ 3 սրճարանում կամ վայրում, որտեղ որ հնարավոր է թեյախմությունը կազմակերպել, դրանք բոլորը սոցիալական ձեռնարկություններ են։ Այսինքն մենք այսօր ուզում ենք իրոք մենք երբ թե չասեցինք, այսօր սոցիալական ձեռնեցի միջազգային օրն է, նոյեմբերի 21-ը, եւ ամեն տարի մենք պատրաստվում ենք այսօր այդ նշել, սա առաջինն է, որ Հայաստանում նշվելու է, եւ այսօր մենք ոնց շնորհավորում ենք բոլորին։ Բոլոր, այո, բոլոր սոցիալական ձեռնեցին, ու երբ թե բոլորից որտեղ միջազգային օրն էլ է, բարևի հետ նաեւ կհիշենք, որ պետք է այսօր նշենք մյուս տոնը, որը շատ հետաքրքիր ու շատ կարեւոր է։ Բարև թեյ կխմես։ Բարև թեյ։ Այսպես պետք է օրվա կարգախոսը լինի։ Այո, մենք ոնց որ խնդիր ենք դրել այսօր բարձրաձայնել բոլոր այդ հերոսների մասին, որովհետև իրանք հերոսներ են, ինչպես Արեգն ասաց, 7 տարի առաջ ոչ մեկ չէր հավատում, որ սա կարա իրականանա, իսկ այսօր մենք խոսում ենք նրա մասին, որ բոլորը արդեն սկսել են ընդունել, որ սոցիալական ձեռնարկատիրությունը դա ձեռնարկատիրության ուղղություններից մեկն է, որը որ ունի մեծ ապագա, ունի պոտենցիալ, հնարավորություններ եւ ինքը շատ ավելի կարեւոր է իմ կարծիքով, որովհետև ոչ միայն մենք այստեղ խոսում ենք դասական բիզնեսի մասին, որտեղ որ գեներացվում է շահույթ փող եւ այլն, այլ խոսում ենք հանրությանը օգուտ տալու, սոցիալական օգուտներ տալու մասին, ինչը որ կարծում եմ շատ ավելի կարևոր է մեր այսօրվա կյանքում։ Այսօրվա թեյախմության հանդիպումների հիմնական նպատակներից մեկը նաև փորձի փոխանակումն է ՍԶ համայնքի տարբեր ներկայացուցիչների, իրենց գաղափարների հետ գաղափարները ներկայացնելը, փորձով կիսվելը եւ իհարկե նոր գաղափարներ լսելը ու վերջում արդյունքում պետք է աջակցեք մի նոր գաղափարի ծնունդին, այսպես կարելի է։ Եթե թույլ տաք այդ մասով ես ներկայացնեմ, որովհետեւ այսօր հենց մեկնարկ է տրվելու այդ մրցույթի հայտերի ընդունման, սոցիալական ձեռնարկությունների ասոցիացիայի Facebook-յան էջում հայտարարությունը կլինի, բոլոր հետաքրքրվողները թող մտնեն անպայման նայեն, ու այսօրվանից մինչև հունվարի 21-ը կարող են իրենց հայտերը ներկայացնել իրենց սոցիալական ձեռնարկատիրության գաղափարի եւ այս բաժակներից գեներացված ամբողջ հասույթը մենք փոխանցելու ենք այն գաղափարին, որը որ մարտի 20-21-ին իրականացվող մրցույթի ժամանակ կհաղթի որպես լավագույն գաղափար ու մենք բոլորս եթե բոլոր փորձագետներով, կառույցներով կօգնենք, որպեսզի այդ գաղափարը կյանքի կոչվի։ Okay, որ ցանկությունը նպաստելու է դրա իրականացմանը, կարող են հիշել, որ այս բաժակներից կարող են ձեռք բերել այդ սոցիալական ձեռնարկությունից եւ այդ ամբողջ շահույթը կգնա այդտեղ։ Բայց մի բան պարզապես կուզենայի ավելացնել, այո գրված է այն, ինչի մասին ես քիչ առաջ խոսում էի, թե ենք ու անցնենք գործի։ Նպատակը իհարկե փորձի փոխանակումն է, բայց ամենակարևոր նպատակը այս միջոցառման ու հաջորդ տարվա, ու այն մյուս հաջորդ տարվա, ու այն մյուս հաջորդ տարվա էլի իրականացող այս ավելի մեծացող միջոցառման հանրայնացումն է։ Մենք ռեալ ուզում ենք, որ մարդիկ այլևս մեզ երբեք չհարցնեն ինչ է նշանակում սոցիալական ձեռնարկատիրություն։ Մենք ուզում ենք, որ բոլոր մարդիկ հասկանան, թե ինչ գոյակապ հրաշալի գործիք է դա համայնքային զարգացման, ընդհանուր պոտենցիալի օգտագործման եւ կայուն լուծումներ տալու համար եւ դրա համար ինչքան հնարավոր լայն պետք է գաղափար ներկայացի ու շատ շնորհակալ ենք նաեւ ձեզ, որ այս հնարավորությունը մեզ տալիս եք։ Կարող ենք պաշտոնապես հիմա բացված հայտարարել։ Շնորհավորում են թե ոչ, բայց թեյախմությունը հաստատ կարող ենք շնորհավորել։ Կարող ենք պաշտոնապես բացված հայտարարել մեր ՍԶ մեծ թեյախմություն 2015։ Թող որ հաջողությամբ լեցուն լինի այս գեղեցիկ նախաձեռնությունը, մենք էլ նախորդ անգամ մեր հարցազրույցի ընթացքում ես եւ Երիկը շատ հարցեր տվեցինք սոցիալական ձեռնարկատիրության հետ կապված ու ուզում էինք պարզենք ինչ է սոցիալական ձեռնարկատիրությունը, պարզեցինք իհարկե, ուղղակի հեռուստատիտողներին եւս մեկ անգամ հիշեցնենք, մի քանի անգամ այնուամենայնիվ պետք է ասել, բարձրաձայնել, հնչեցնել, որպեսզի ավելի լավ պատկերացում ունենան։ Դեպի հիմա էլ կարող ենք։ Խնդրեմ։ Շատ կարճ ասենք, որ սա բիզնես լուծում է սոցիալական խնդիրների։ Այսինքն կա համայնքում սոցիալական ծանր իրավիճակ։ Մենք ոչ թե գրանտ ենք տալիս, ոչ թե հերթական բարեգործական փողերն ենք այնտեղ դնում, այլ մենք այդ խնդրի լուծման համար տեղում տալիս ենք բիզնես ենք հիմնադրում, որ համ լուծում է այդ խնդիրը իր գործունեությամբ։ Այսինքն գործում է եւ այդ խնդիրը լուծվում է։ Եվ բացի դրանից ինքը գերենացում է շահույթ,
ունենում է շահութաբերություն բավականին լավ, եւ այդ շահույթի 50-ից ավել տոկոսը եւս էլի ուղղում է կամ նույն խնդրի լուծմանը, կամ որևէ այլ համայնքային խնդրի լուծման։ Այսինքն փաստորեն մենք ոչ թե միայն խնդիրը լուծող ծրագիր ենք իրականացնում, այլ կայուն, գործող եւ ռեսուրս գեներացնող եւ այդ խնդիրը լուծող ձեռնարկություն ենք ունենում, որ գործում է համայնքում։ Իսկ Հայաստանի նման երկրի համար, որ հսկայական քանակի համայնքային խնդիրներ ունի, իսկ պետություն եւ մնացած կառույցները այնքան հզոր ռեսուրսներ չունեն, որ այդ ամեն ինչը լուծեն, սա իսկապես գտնված տարբերակ է, որ մենք պետք է շատ զգուշորեն, բայց շատ ինտենսիվ կերպով այդ տարբերակը փորձենք հնարավոր զարգացնել։ Ու շատ կարևոր է եւ թե ֆիքսել, որ հենց այս պահին կառավարությունում քննարկվում է սոցիալական ձեռնարկությունների զարգացման հայեցակարգը, որը որ հենց այն ինչ որ Արեգը ասեց, այսինքն ներկայացնում է թե ինչ է սոցիալական ձեռնարկությունը եւ կառավարությունը ընդհանրապես հանրությունը ինչ պիտի անեն, որպեսզի զարգանա սոցիալական ձեռնարկատիրությունը, հուսանք մինչև տարեվերջ այդ հայեցակարգն էլ կդառնա արդեն իրավականակ, ու մենք կարողանանք հստակ ասել, որ պետության կողմից եւս ճանաչված է այս ուղղությունը որպես ձեռնարկատիրության հստակ քայլող ու զարգացող ուղղություն։ Նաեւ իրազեկության համար նախորդ անգամ խոսում էինք կրթական մի ծրագրի մասին, նաեւ այդ ծրագիրը ամփոփենք, արդյոք բարեհաջող ավարտվեց ու ինչ կատարվեց հետո, այսինքն երևում է վիճակագրական որևէ փոփոխություն այս ոլորտում։ Ես կասեի, որ շատ բարեհաջող ավարտվեց, այնքան բարեհաջող, որ այս տարի երկրորդ փուլն ենք ուզում սկսենք, արդեն դիմել ենք նույն կառույցին, որովհետեւ այս տարի գալիք տարի 2020-ին Գերմանիա կառավարության բավական գոհ էր ասենք արդյունքներից, ու հույս ունենանք, որ շարունակություն եւս կլինի, բայց որպես մի քանի օրինակներ արդյունքի բերենք, ասենք, որ միայն տնային աշխատանքների փուլում այդ ծրագրի տրեյներների ուսուցումներ սոցիալական ձեռնարկատվություն ուսուցանող միայն ծրագրի տնայինների շրջանակներում 1500-ից ավել մարդ մասնակցել է այդ մարդկանց կազմակերպած դասընթացին, չեմ ասում դրանից հետո ինչա տեղի ունեցել, որովհետև համայնքներում շարունակում են այդ ծրագրերը, ասենք մեր օրինակ շրջանավարտներից մեկը սոցիալական ձեռնարկատվության դպրոց է հիմնադրել արդեն, ու ասենք առաջին 100 հոգին դիմել են այնտեղ իսկապես հետաքրքրվողներ արդյունքները կան ու զարմանալիորեն ասենք անընդհատ մեզ դիմում են ասենք համայնքներից տարբեր գյուղերից մարդիկ լսում են հասկանում որ սա աշխատող տարբերակ է ու խնդրում են մեզ որ աջակցենք ասենք կամ բացատրենք թե դա ինչ է կամ օգնենք արդեն սոցիալական ձեռնարկություն նախագծելու եւ հիմնելու ու բավականին ինտենսիվ զարգանում է իրականում այսինքն պահանջարկը շատ ավելի մեծ է քան թե մենք հիմա կարողանում ենք ծածկենք, բայց մենք ուզում ենք ավելի մեծ լինի։ Գերարքունիքի մարզից, իսկ մոտ ծրագրերում նաև ես գիտեմ, որ Արցախն է ընդգրկված ու մի շարք եւս մարզեր, որ մարզերն են մոտակա ձեր ծրագրերում լինելու, ուր եք գնալու, որտեղ ինչ հանդիպումներ ունեք։ Մենք ունենք Շիրակում, Լոռու մարզում ունենք սոցիալական ձեռնարկություն, այս ծրագրի շրջանակներում ինված Սյունիքում ունենք։ Այդ ամեն ինչը այս տարվա մեջ դեռ պետք է հասնի, թե դրանք արդեն կան, գործում են։ Բացի դրանից հիմա այո Արցախում ունենք սկսել ենք սոցիալական ձեռնարկության ուսուցման ծրագիր դեռ անցած տարի ու այս տարի շարունակում ենք հիմա հենց դեկտեմբերին հաջորդ փուլով գնալու ենք այնտեղ ու դասընթացը շարունակելու ենք իրականացնել բայց այնտեղ էլ ասենք այնպես էր ծրագիր դիզայնած որ մի տարի պետք է ուսուցման մասնակցեն ու հետո հիմնադրեն սոցիալական ձեռնարկություններ բայց պարզվեց որ արդեն մեկը հիմնադրվել է այս ընթացքում չհամբերեցի մինչև ծրագիրը կավարտվի մի երկուսի բիզնես պլանները արդեն պատրաստ են ու չնայած հենց այդ փուլը չենք էլ ուսուցանել բայց ասեցին կգաք արդեն մենք ցույց կտանք ոնց որ շատ ավելի արագ էր այնտեղ իրական շարժում քան թե պես կողմերը ոնց որ շատ ուրախալի է այսօր եւս Ստեփանակերտից միացել են ու այնտեղ եւս թեյախմությունը իրականացվելու է ես որպես արցախցի կարող եմ փաստել որ Արցախում թեյ խմել շատ են սիրում թեև ես ավելի սուրճի կողմնակից եմ այս շրջանում երբ առավոտյան 8-ին ենք սկսում մեր եթերները բայց Թե այնտեղ սիրում են ու հետեւաբար եթե թե սիրում են Արցախում, ապա այնտեղ շատ հետաքրքիր գաղափարներ կծնվեն, որոնք որ կգործածվեն, նաև որ ի կատարած կլինեն, դա շատ հետաքրքիր գաղափար է։ Իհարկե դեռ շատ անպատասխան հարցեր մնացին, բայց ինձ արդեն հուշում եմ, որ մեր ժամանակը սպառվել է, եւս մեկ անգամ շնորհավորում ենք միջազգային օրվա կապակցությամբ նաև այս գեղեցիկ միջոցառման մեկնարկի կապակցությամբ հուսով ենք այն կդառնա ամենամյա եւ կծառայի իր նպատակին, եւս մեկ անգամ այսպես կենաց ասենք, բարով տեսանք, ինչպես ասում են հայկական ընտանիքներում, շարժվենք առաջ ու լավ երաժշտություն լսենք։